Հարավային Կովկասում Երևանի օդի որակն ամենավատն է։ Օրեր առաջ հայտարարել էր Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգող Ֆրանսուଆ Ժակոբը։ Նա ֆիքսել էր, որ Հայաստանն իր համախառն ներքին արդյունքի ընդամենը 0.6%-ն է ծախսում շրջակա միջավայրի պաշտպանության վրա։ Երեկ էլ շրջակա միջավայրի նախարարությունը հայտարարություն տարածեց, որում մի կողմից շնորհակալություններ հայտնել Հայաստանի էկոլոգիայի վրա ուշադրությունը կենտրոնացնելու համար, մյուս կողմից նշել, որ ճիշտ է, պաշտոնական տվյալների համաձայն Երևանում երբեմն արձանագրվում են թույլատրելի կոնցենտրացիաների գերազանցումներ, հատկապես փոշու եւ ազոտի երկօքսիդի, սակայն դրանք չեն վկայում արտակարգ բարձր աղտոտվածության մասին։ Ըստ այդմ սխալ է պնդել, թե Երևանը տարածաշրջանում օդի ամենավատ որակն ունի։ Միջին վիճակագրական քաղաքացու մոտ իհարկե հարց է առաջ գալիս. հավատալ միջազգային որոշ հարթակներին, որոնք պարբերաբար բավականին վատ տվյալներ են ներկայացնում Երևանի էկոլոգիայի վերաբերյալ, թե վստահել այդ առնչությամբ Հայաստանի պաշտոնական հանգստացնող տեղեկություններին։ Մեր մոտ միջինացված ցուցանիշ է օգտագործվում, որը ոչ մի բան չի նշանակում։ Ինքը կարող ասի, օրինակ աղտոտվածությունը 3 անգամ բարձր է նորմայից կամ 2 անգամ։ Չնայած որ մի ռայոնում դա կարող է 10 անգամ բարձր, մյուս ռայոնում լրիվ նորմայի համապատասխան։ Երևանի բաց ռելիեֆով պայմանավորված ինչ-որ թաղամասերում կարող է օդի մաքրությունը շատ բարձր մակարդակի լինել, բայց դա քիչ է հետաքրքրում այն թաղամասերի բնակիչներին, որտեղ, ասենք, քամիների բացակայության պատճառով օդ արտանետված ծուխն ու փոշին կուտակվում են շաբաթներով եւ անտանելի դարձնում կյանքը տվյալ տարածքում։ 2.5 միկրոնից այդ փոքր մասնիկների մասով, որոնք մի շարք գազանման աերոզոլային մասնիկներ են, նրանք չեն տիրապետում այդ ուրեմն տիրույթին, շատ փոշու մասնիկները կարող են դրանց վերաբերյալ կարծիք հայտնել, այսինքն PM 10 միկրոնից բարձր խոշորությամբ, տրամագծային խոշորությամբ մասնիկների վերաբերյալ։ Հատկապես աշնան ավարտից մինչև գարնան սկիզբ միջազգային տարբեր հարթակներ Երևանում չափազանց վտանգավոր աղտոտում են ցույց տալիս օդային ավազանում։ Մեծ հաշվով դա զգացվում է նույնիսկ առանց սարքերի, մարդկային զգայարանների միջոցով։ Հայաստանի պաշտոնական մոնիթորինգային տվյալները սակայն հակառակն են պնդում, անհանգստանալու առիթ չկա։ Մոտ է իրականության ավելի այդ միջազգային հարթակներում տեղադրված տվյալների մեծությունները, այսինքն Երևանում լուրջ խնդիր կա մասնավորապես PM 2.5 մասնիկներով աղտոտվածության մասով։ Լավ, իսկ ինչ անել։ Միջազգային կառույցներն առաջարկում են ավելի շատ փող ծախսել Հայաստանի եւ մասնավորապես Երևանի էկոլոգիայի վրա։ Դա կբարելավի թե հայաստանցիների առողջական վիճակը, թե ավելի գրավիչ կդարձնի երկիրը, ասենք զբոսաշրջության տեսանկյունից։ Նման երկիր մասնավորապես կարող եմ նշել Միջին Ասիայի հանրապետությունների մայրաքաղաքների մասով, որտեղ եւս եղել է PM 2.5-ով աղտոտվածություն որոշակի եւ այդ պետությունները բավականին լուրջ այսպես գործողություններ են արել այդ խնդիրը լուծելու համար։ Գալիք տարի Հայաստանում տեղի է ունենալու COP17 միջազգային բնապահպանական ֆորումը, որի նպատակը հենց շրջակա միջավայրի արդյունավետ պաշտպանությունն է։ Որպես հյուրընկալող կողմ Հայաստանը պետք է որ շահագրգիռ լինի աշխարհին ներկայանալ որպես բնության պահպանության առաջամարտիկ։ Արմեն Աթալյան, ժամը լրատվական։